Շարունակում ենք լուրերի երեկոյան թողարկումը եւ անցում ենք կատարում մեր այսօրվա վերջին թեմային։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանն այցելել է միջուկային անվտանգության կարգավորման կոմիտե, վերջինիս 2023 թվականի գործունեության հաշվետվությունը քննարկելու նպատակով։ Վարչապետին է ներկայացվել Հայաստանում նոր միջուկային էներգաբլոկ կառուցելու, փոքր մոդուլային ռեակտորներ տեղակայելու նպատակահարմարության, ինչպես նաև անհրաժեշտ տեխնոլոգիաների ընտրության նպատակով վերլուծություններ իրականացնելու և հետագա քայլերի հաջորդականության հարցերը։ Նիկոլ Փաշինյանը նշել է, որ չտիրապետ լով մասնագիտական նրբություններին քաղաքական առումով հետաքրքիր է համարում մոդուլյար ռեակտորների տարբերակը։ Վերջիններիս վթարն ինքը վթարային հակազդման գոտիներ չի պահանջում, այսինքն որ վթար եղավ, մենք 100 կիլոմետրեր շառավղով բնակչությանը պաշտպանելու միջոցներ չեն կիրառելու, ասել է Նիկոլ Փաշինյանը։ Ի պատասխան պատասխանատուները նշել են, որ վթարը դասակարգվում է որպես ներքին վթար, արտաքին վթար հասկացությունն այդ ռեակտորների համար վերանում է։ Խոսելով ատոմային նոր էներգաբլոկի կառուցման հետագա քայլերի վերաբերյալ, վարչապետը նշել է, խոսքեր գնում այն մասին, որ նոր ատոմակայանի ստեղծման համար նախ իրականացվող կազմակերպություն ստեղծենք։ Ինձ թվում է, դա շատ կարևոր է, որովհետև նախ դա ցույց կտա մեր վճռականությունը, որ մենք իրոք ոչ միայն խոսում ենք, այլև գնում ենք այդ ուղությամբ։ Իհարկե, այստեղ կրկին, ինչպես ամենտեղ, ունենալու ենք ուժեղ կադրային բազա ապահովելու հարցը, որովհետև նոր ատոմակայան կառուցելը մեգանախագիծ է, այդ կազմակերպությունն ըստ էության այդ ծրագրի իրականացման գրասենյակ է դառնալու, նշել է վարչապետը, կարևորելով կանանց ներգրավվածության բարձրացումը տվյալ ոլորտում։ 1979-ին շահագործման հանձնված Մեծամորի ատոմակայանը կարող է աշխատել մինչև 2036 թվականը։ Հայաստանում ատոմային նոր էներգաբլոկի կառուցման աշխատանքները նախատեսում են սկսել 2025 թվականի սկզբին։ Այդ նպատակով վարչապետ Նիկոլ Փաշինյանի որոշմամբ ստեղծվել է միջգերատեսչական աշխատանքային խումբ, որը նոր միջուկային էներգաբլոկ կառուցելու փոքր մոդուլյար ռեակտորներ տեղակայելու նպատակահարմարության, ինչպես նաև անհրաժեշտ տեխնոլոգիաների ընտրության նպատակով վերլուծություններ կիրականացնի և երկամսյա ժամկետում Հայաստանի Հանրապետության վարչապետի աշխատակազմ կներկայացնի հաշվետվություն աշխատանքային խմբի կատարածի վերաբերյալ։ Նոր ատոմակայանի շինարարության մասին հայկական կողմը վաղուց է խոսում։ Միացյալ Նահանգների պետդեպարտամենտի պաշտոնյա Մարինա Լոնգին կոնգրեսում հայտարարել էր, որ դիտարկում են Հայաստանում մոդուլային միջուկային ռեակտորներ կառուցելու ծրագիրը։ Մի շարք երկրներում, այդ թվում Հայաստանում, մենք ամերիկյան տեխնոլոգիայով կառուցվող փոքր մոդուլային միջուկային ռեակտորների իրագործելիության գնահատում ենք անում, ինչը կարող է նպաստել ինչպես Ռուսաստանից, այնպես էլ Չինաստանից էներգետիկ անկախությանը, ասել էր ամերիկացի պաշտոնյան։ Այս տեղեկությունը հարուցել էր ռուսական կողմի բուրըն զայրույթը։ Կրեմլին մոտ կանգնած վզգլյադ թերթում հոդված հայտնվեց հանուն Ռուսաստանից հեռանալու Միացյալ Նահանգները Հայաստանին ատոմային պատրանք է առաջարկում վերնագրով։ Հոդվածի հեղինակը պնդում էր, թե ամերիկացիների առաջարկը տեխնիկական պատճառներով կասկածելի է ու դժվար թե իրականություն դառնա։ 2022 թվականին Հայաստանի և Ռուսաստանի միջև ստորագրվեց միջպետական համաձայնագիր, որով նախատեսվում է 1000-ից 1200 մեգավատ հզորությամբ էներգաբլոկ կառուցել։ Ըստ համաձայնագրի, մեկ տարվա ընթացքում պետք է մշակել ճանապարհային քարտեզ, պետք է վերջնական որոշում կայացնել ռեակտորի տիպի և այլ տեխնիկական պարամետրերի հետ կապված։ Իշխանությունը նշում է, դեռ պարզ չէ, ինչ հզորությամբ ատոմակայան պետք է կառուցել։ Տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարար Գնել Սանոսյանն անցած ամիս խորհրդարանում անդրադարձել էր նոր ատոմակայան ունենալու անհրաժեշտությանը, նշել, որ մոտ 2 տարի դեռ պետք է նախապատրաստվել, բայց նախ պետք է հասկանանք, ինչ հզորությամբ էներգաբլոկ ենք ընտրում։ Պետք է հասկանանք, ինչ հզորության ատոմակայան կառուցել։ Այդ հզորությունը որոշելը չափազանց բարդ է, որտեղ շատ գործոններ կան, որ պետք է հաշվել։ Ու քանի որ նոր ատոմակայանը կառուցում է մոտ 100 տարվա համար, մենք պետք է 2036 պլյուս 100 տարի հաշվարկներ անենք։ Օրինակ հաշվենք 2080 թվականին, մենք ինչքան էլեկտրաէներգիա կտանք Իրանին, կամ կտանք թե չենք տա, Վրաստան կուղարկենք թե չէ, Հայաստան-Թուրքիա հարաբերությունները ինչպիսին կլինի, Թուրքիան մեզանից էլեկտրաէներգիա կվեցնի թե չէ, որտեղ Թուրքիայի արևելյան շրջանները հիմա ունեն օրինակ դրա կարիքը, մեր տեղական սպառումը ինչպիսին կլինի, մենք ինչպես վարվենք, շարունակենք այնպես անել, որ ատոմային էներգիան
ջրային էներգիան, ջերմային էներգիան, արևային ավելացումը դրանք լինեն որոշակի համաչափությամբ, թե շատ կախված ունենանք ատոմական։ Սոչիում Եվրասիան իմ տունն է խորագրով ցուցահանդեսին, որին մասնակցել է նաև Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը, Ռուսաստանի վարչապետ Միխայել Միշուստինը հայտարարել է, թե Ռուսաստանը պատրաստ է Հայաստանի հետ քննարկել նոր ատոմակայանի կառուցման ֆինանսական պայմանները և գնային մոտեցումները։ Միշուստինը Փաշինյանի ուշադրությունը հրավիրել էր նախագծի ֆինանսավորման համակարգի վրա, նշելով, որ բելառուսական ընկերությունները ֆինանսավորել են ընդամենը 40%-ից մի փոքր ավելին։ Ռոսատոմ ընկերության ղեկավար Ալեքսեյ Լիխաչովն էլ հավաստիացրել էր, թե պատասխանատու են բոլոր ամենախիստ նորմերի համար, որակի արդյունավետության և անվտանգության համար։ Հայաստանի վարչապետն իր հերթին նկատել էր, թե Ռոսատոմն առաջարկում է միայն 1200 մեգավատ հզորությամբ բլոկների կառուցում, բայց ոչ ավելի ցածր։ Ռոսատոմի ղեկավարն ի պատասխան հայտարարել էր, թե կառուցում են և 1000, և 6000, և 4000 մեգավատ հզորությամբ բլոկներ, բայց դրանք կլինեն առաջնային նախագծեր և մի փոքր ավելի թանկ։ Մայիսի 24-ին ազգային ժողովում հարցու պատասխանի ժամանակ Նիկոլ Փաշինյանը հայտարարել էր, թե Հայաստանը մի քանի գործընկերների հետ շատ ակտիվ բանակցում է նոր ատոմակայան կառուցելու շուրջ։ Բանակցություններ են ընթանում Ռուսաստանի, Միացյալ Նահանգների և երրորդ երկրների հետ, և հիմա մենք դիտարկում ենք, թե այդ տարբերակներից որն է տնտեսապես մեզ ավելի շահավետ, ասել էր վարչապետը, նշել, թե առաջիկայում Հայաստանից պատվիրակություն կմեկնի նահանգներ, որ տեղում ավելի մանրամասն ծանոթանա մոդուլային տիպի ատոմային էլեկտրակայանների հնարավորություններին։ Ցավոք, մեր գործող ատոմակայանը ունի մի վերջնաժամկետ, որից հետո այն չեն կարող շահագործել, և հիմա մենք շատ ակտիվ մի քանի գործընկերների հետ բանակցում ենք նոր ատոմակայան կառուցելու հարցում։ Այդ բանակցությունները վարվում է Ռուսաստանի Դաշնության հետ, այդպիսի բանակցություններ վարվում են Ամերիկայի Միացյալ Նահանգների հետ, այդպիսի բանակցություններ վարվում են նաև երրորդ երկրների հետ, և մենք հիմա դիտարկում ենք, թե այդ տարբերակներից որն է տնտեսապես մեզ ավելի շահավետ, որովհետև այդտեղ կա ներդրման չափ և այլն, մեր էներգետիկայի մասնագետները շատ խորը վերլուծություն են անում, թե ինչքան թե որ հզորությունն է, որ մեզ անհրաժեշտ է մոդուլային, և ուզում եմ նաև ասել, որ առաջիկայում Հայաստանի Հանրապետությունից պատվիրակություն կմեկնի Միացյալ Նահանգներ, որպեսզի տեղում ավելի մանրամասն ծանոթանա այդ մոդուլային տիպի ատոմային էլեկտրակայանների հնարավորություններին։ Հունիսի 26-ից 27-ը Հայաստան էր այցելել Միացյալ Նահանգների Պետքարտուղարության Միջազգային Անվտանգության և Չտարածման Բյուրոյի Միջուկային Էներգիայի Առևտրային Մրցունակության Գործով ավագ խորհրդական Ջասթին Ֆրիդմանը, հանդիպել Հայաստանի բարձրաստիճան պաշտոնյաների և ոլորտային փորձագետների հետ, քննարկելու Հայաստանի անվտանգ ու ապահով էներգետիկ ապագայի հարցում հայ-ամերիկյան համագործակցության հեռանկարները։ Ի վերջո, որ բևեռին վստահել Հայաստանի ապագա ատոմակայանը։ Էներգետիկ անվտանգության տեսանկյունից Հայաստանի համար դեռևս հիմնական էներգիայի աղբյուր մնում է ատոմի տրոհումից ստացվողը։ Սերժ Սարգսյան իր պաշտոնավարման սկզբում հայտարարել էր մի քանի խոշոր ծրագրի մեկնարկի մասին։ 2008 թվականի հոկտեմբերի 2-ին ազգային ժողովի ուղերձում նա վստահեցրել էր, թե Հայաստանն առաջիկա ամիսներին սկսելու է նոր ատոմակայան կառուցել։ Դրանից հետո սկսվեցին խոսակցությունները, որ հայկական նոր էներգաբլոկի կառուցման համար հետաքրքրություն է ցուցաբերում Ռուսաստանը։ Նոր ատոմակայանի կառուցման մասին շատ է խոսվել։ 2015 թվականի մարտին Եվրանեստ խորհրդարանական վեհաժողովի էներգետիկ անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովի նիստում Երվանդ Զախարյանն, ով էներգետիկայի նախարար էր, հայտարարեց, թե 2020-ական թվականներին Հայաստանը նախատեսում է իրականացնել նոր ատոմակայանի կառուցում։ Տարիներն անցնում էին, սակայն Հայաստանը նոր ատոմակայան այդպես էլ չէր ունենում։ Միայն Ռուսաստանից հայտարարություններ էին հնչում. «Մենք հետաքրքրված ենք դրանով և բանակցություններ կվարենք Հայաստանի հետ նոր ատոմակայան կառուցելու հարցում»։ Ի վերջո 2016 թվականի ապրիլին
Rosatom ընկերության առաջին փոխնախագահ Կիրիլ Կոմարովը հայտարարեց, թե Հայաստանում նոր ատոմակայանի կառուցման տնտեսական հիմք չկա, եւ հայկական նոր ատոմակայանի շինարարությունից կարելի է խոսել միայն համապատասխան հաշվարկների ու հիմնավորումների առկայության դեպքում։ Ի դեպ, դրան զուգահեռ Հայաստանը Ռուսաստանից 270 միլիոն դոլարի վարկ եւ 30 միլիոն դոլարի դրամաշնոր ստացավ ատոմակայանի վերանորոգման համար։ Ստացվում է, որ ռուսական կողմն ամեն ինչ անում էր, որ նոր ատոմակայանի մասին խոսակցությունները մնան այդ մակարդակում։ Հիմա արդեն Հայաստանում ամերիկյան մոդուլային կայանների առաջարկից հետո ռուսական կողմը նորից ակտիվություն է ցուցաբերում։ Հունվարի 20-ին Դուբայի Expo 2020 ցուցահանդեսում Ռոսատոմի եւ հայկական ԱԵԿ-ի ներկայացուցիչները հուշագիր ստորագրեցին գործող ԱԵԿ-ի փոխարեն, որը պետք է շահագործումից դուրս բերվի մոտավորապես 2030 թվականից հետո ռուսական դիզայնի նոր ատոմային էներգաբլոկների կառուցման հարցում համագործակցության մասին։ Ռուսական կողմի առաջարկը 1200 մեգավատ հզորությունն է։ Հայաստանի համար սակայն մոդուլային նավերի նախընտրելի տարբերակ է 500-ից 600 մեգավատ հզորության, ինչն առաջարկում է ամերիկյան կողմը։ Ի դեպ, ինչ վերաբերում է ռուսական առաջարկին, Ռոսատոմը գտնվում է պատժամիջոցների տակ եւ բավական կոշտ։ Կառույցի հետ համագործակցությունը կարող է հանգեցնել պատժամիջոցների կիրառման նաեւ համագործակցող կողմի համար։ Հիմա թերևս պահն է Հայաստանի իշխանությունների համար կողմնորոշվելու, առավել ևս հաշվի առնելով հանգամանքը, որ Ռուսաստանը ստացվում է ամեն կերպ խոչընդոտում է նաեւ Հայաստանի էներգետիկան վտանգությանն ու անկախությանը, ապացույցը ցանկությունների հուշագրերի առատությունն ու անգործությունը։ Հայկական ատոմակայանը մշտապես եղել է հարևան Թուրքիայի և Ադրբեջանի աչքի փուշը։ Իրանի արտգործնախարար Հոսեյն Ամիր Աբդուլլահյանը տարեսկզբին հերքել էր այն պնդումները, թե Հայաստանում մեծամորի ատոմակայանը կարող է ռադիոակտիվ նյութերով աղտոտել սահմանային արագզգետը։ Առաջին անգամ չէ, որ իրանական կողմը հերքում է մեծամորի ատոմակայանի թափոններով արագսի ռադիոակտիվ աղտոտման մասին տեղեկությունները, պատասխանելով մասնավորապես մամուլի հրապարակումներին, թե ռադիոակտիվ աղտոտ ծվացության պատճառով ամենայն հավանականությամբ Հայաստանից Իրանի հյուսիսում աճել է քաղցկեղային հիվանդությունների թիվը։ Իրանի մասնագետները նշել են, որ Հայաստանի մեծամորի ատոմակայանի եւ Արաքս գետի միջև մեծ հեռավորություն կա եւ որևէ հավանականություն չկա, որ այս էլեկտրակայանի կեղտաջրերը կարող են հայտնվել գետում եւ այն աղտոտել ռադիոակտիվ նյութերով։